Ողջույն, սիրելի ուղդիրներ, Կրկին եթերում է հայ ինքնության խոսքը հաղորդաշարի հերթական թողարկումը։ Այսօր մենք յուրահատուկ հյուր ունենք, մեր հյուրն է Էդգար Ղազարյանը։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, մեր հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Ձեր թույլտվությամբ ձեր կենսագրությունը ներկայացնեմ մեր ուղդիրներին։ Բավական ճանապարհ ունեք անցած, որը խոստումնալից է եւ հետաքրքիր։ Թույլ կտաք ընդերցեմ ձեր կենսագրությունը։ Եվ այսպես, Էդգար Ֆերդինանդի Ղազարյան ծնվել է 1975 թվականին։ Հայաստանի Հանրապետության պետական, հասարակական գործիչ, դիվանագետ, գիտնական, Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավար։ Էդգար Ղազարյանը ավարտել է Երևանի պետական տնտեսագիտական ինստիտուտի կառավարման ֆակուլտետը, այնուհետև Երևանի պետական տնտեսագիտական ինստիտուտի ասպիրանտուրան, Եվրոպայի խորհրդի քաղաքական դասընթացների Երևանյան դպրոցը, ավարտել է նաև քաղաքական դասընթացների Մոսկվայի դպրոցը եւ աշխատանքային գործունեությունը հետեւյալն է։ Էդգար Ղազարյանը Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմում, Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարի աշխատակազմի առաջատար մասնագետ է եղել։ Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմում տարածքային կառավարման եւ տեղական ինքնակառավարման հարցերի վարչության գլխավոր մասնագետ է եղել։ Եվրամիության տաքսիս աջակցության Հայաստանում քաղաքացիական ծառայության բարեփոխումների ծրագրի կառուցվածքային բարեփոխումների փորձագետ, Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմում տարածքային կառավարման եւ տեղական ինքնակառավարման հարցերի վարչության պետի տեղակալ։ Այնուհետև Ջերմուկ գրուպում Փակ բաժնետիրական ընկերության մարքեթինգի գծով տնորեն, Ջերմուկ գրուպի Փակ բաժնետիրական ընկերության նախագահի խորհրդական, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի Եղեգնաձորի մասնաճյուղի տնորեն, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի կառավարման ֆակուլտետի դեկան։ Եվ 2012 թվականի հունիսի 22-ին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ նշանակվել է Հայաստանի Հանրապետության Վայոց ձորի մարզպետ։ Այնուհետև հոկտեմբերի 23-ին արդեն 2014 թվականի կառավարության որոշմամբ ազատվել է Հայաստանի Հանրապետության Վայոց ձորի մարզպետի պաշտոնից այլ աշխատանքի անցնելու կապակցությամբ։ Եվ Հայաստանի նախագահի հրամանագրով նշանակվել է Լեհաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան։ 18 թվականի նոյեմբերի 13-ին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով հետ է կանչվել Լեհաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանի պաշտոնից, նշանակվել է Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավար։ Եվ ամուսնացած է, ունի 4 զավակ, նաև պետք է անպայման նշել, որ Էդգար Ղազարյանը 2018 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով ստացել է, այսինքն նրան է շնորվել Հայաստանի Հանրապետության արտակարգ դեսպանորդ և լիազոր նախարարի բարձրագույն դիվանագիտական աստիճան։ Էդգար Ղազարյանը տնտեսագիտության թեկնածու է, դոցենտ, հայ-լեհական Հասարակական կազմակերպության նախագահը եւ հայ-լեհական գործարար պալատի նախագահը։ Պարոն Ղազարյան, ձեր անցած ուղին բավական խոստումնալից է եւ մենք հասկանում ենք, որ այսպիսի ճանապարհ անցած քաղաքական գործիչը հենց այնպես հայտ չէր կարող ներկայացնել այսօրվա գործող վարչապետի աթոռին սոսնձվածին իր պաշտոնական գործունեությունից հեռացնելու համար։ Իհարկե, մենք քանի որ այսօր խոսելու ենք հայ ինքնության շրջանակում, հնչեցնելու ենք հայ ինքնության խոսքը, շատ հետաքրքիր է ձեր կարծիքը, թե ինչու 2020 թվականի նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն ակտից հետո հայ մարդը չհեռացրեց Հայաստանի Հանրապետությունում վարչապետ նշանակված անձին։ Եկեք սկսենք այստեղից, եթե կարելի։ 2020 թվականի նախ նոյեմբերի 9-ից հետո վարչապետը անհետացել էր։ Եվ ինքը պատասխանել էր հետագայում այդ պահին անհայտ մի հասցեում եւ մի քանի օր նույնիսկ վախենում էր հանրությանը հայտնել իր գտնվելու վայրը։ Նույնիսկ լուրեր էին պատտվում, որ նա փախել է Հայաստանից, բայց ավելի ուշ նա ասաց, որ ինքը գտնվում է Հայաստանում, բայց վախենալով ասել իր գտնվելու վայրը։ Հետագայում նա այդ թակստոցից դուրս եկավ միայն այն դեպքում, երբ որ շրջապատված էր ոստիկանական հսկայական ուժերով,
Եվ ըստ էության մինչև հիմա էլ շարունակում է մնալ այդ կարգավիճակում։ Այսինքն, եթե նա փախել էր, նշանակում է նա արդեն թողել էր իր ծառայական պարտականությունների կատարումը եւ անհետացել։ Որովհետեւ այդ օրը ուրբաթ օր էր, աշխատանքային օր, եւ եթե մարդը պաշտոնյան չի ներկայանում աշխատանքի, նշանակում է նա հրաժարվում է իր պարտականությունները կատարելու։ Այսինքն, ըստ էության նա իշխանությունից փաստացի հեռացել է։ Բայց նաև այդ օրվա դրությամբ նա ուժով, զենքով, հսկայական պետական ռեսուրսով զավթել է ժողովրդի օրինական իշխանությունը, որը ժամանակին ձեռք էր բերել խափեության հետևանքով։ Երբ որ հիմա մարդիկ հետադարձ հայացքն ետեն նրա 2018 թվականի ելույթներին, լինի դա ազգային ժողովում նրա ելույթները, երբ որ վարչապետ էր ընտրվում, հրապարակում ունեցած իր հրապարակային ելույթներին, անգամ վարչապետ ընտրվելուց հետո իր ելույթներին, հայտարարություններին, եւ Ստեփանակերտում, եւ Երևանում, օգոստոսի 17-ին Հանրապետության հրապարակում։ Նա այն խոստումները, որ տվել էր մեր հանրությանը, եւ ստացել էր հանրության վստահությունը, այն խոստումները, որ տվել էր ազգային ժողովին, ստացել պատգամավորների վստահությունը եւ ընտրվել էր վարչապետ, նրա բացարձակապես ոչ մի կապ չունեն, այսինքն 180 աստիճան դրամագծորեն շեղված են իր իսկ նախանշած սկզբունքներից, այսինքն նա խափել է մարդկանց, ներկայացրել է լուսավոր ապագայի հեռանկար, խոստումներ է տվել, որ նրա պաշտոնավարումը բարիք է բերելու մեր պետությանը, ժողովրդին, արել է ճիշտ հակառակը, պատասխանել է, փախել է հասարակությունից եւ հասարակությանը վերադարձել միայն հսկայական զորքով, ուժով, իրեն արհեստականորեն բռնի ձևով պահելով այդ իշխանությունը եւ ցավալիորեն նաեւ դրանից հետո մինչ օրս, մինչեւ այս պահը, երբ որ հիմա քննարկում է Բերձորը ճշնամուն հանձնելու ծրագիրը, նա շարունակում է մեր ժողովրդի օրինական իշխանությունը, որը զավթել է խափեության, ծառայեցնել մեր ժողովրդի ճշնամիների շահերին։ Եվ հիմա մենք ուղղակի ձևեր ենք փորձում գտնել, թե ինչպես կարելի է ազատվել այս պատուհասից, այս չարիքից և կանխել այն աղետաբեր ընթացքը, որը յուրաքանչյուր օրվա հետ նա բերում է իր ամեն պաշտոնավարման օրը, և նաև պատասխանատվության ենթարկել այն ստի, այն կեղծիքի, այն չարագործությունների համար, որ ինքը մինչև հիմա իրագործել է, և դրան զոհ են գնացել հազարավոր մարդիկ, մենք ունեցել ենք միլիարդավոր դոլարների կորուստներ, թե զինված ուժերում, թե տնտեսության մեջ, թե քաղաքացիական օբյեկտների ոչնչացման տեսքով, եւ այդ ամենի համար մարդը պետք է պատասխանատվություն կրի, բայց նա ապօրինաբար պահելով զենքի ուժով, զինված խմբավորումներով, ընդ որում մեր հաշվին գոյություն ունեցող օրինական պետական զինված ջոկատներով, ապահովում է իր ֆիզիկական գոյությունը, պաշտպանում է իր ապօրինաբար զավթած իշխանությունը եւ դա ծառայեցնում է ճշնամիներին։ Բայց մենք կարծում ենք, որ անպայմանորեն կգտնենք նրան իշխանությունից հեռացնելու ձևերը եւ անպայմանորեն դա կլինի ոչ հեռու ապագայում, որովհետեւ այլևս հանդուրժելու որևէ տրամաբանություն եւ հնարավորություն չկա։ Տեսեք, ասում են, որ հայ մարդը չի հանդուրժող, չի, հայի ոգին անպարտ է, բայց մենք տեսնում ենք, որ 2020 թվականից մինչ այսօր հային խափող մարդը, ով որ հստակ իրականացնում է մեր թշնամի երկու պետությունների ցանկալի ծրագիրը, հստակ իրականացնում է Հայաստանի Հանրապետության կառավարության նիստում, չի վարանում եւ հնչեցնում է մեր տեղանունները ադրբեջաներենով, թուրքերենով եւ այնտեղ նստած նախարարները որևէ մեկը չի համարձակվում հակադարձել եւ համապատասխան վերաբերմունք ցուցաբերել կամ ապտակել կամ հերացնել կամ ասել քեզ ով է թույլ տվել, որ դու մեր հերոսների արյան ազատագրված տարածքները հնչեցնես թուրքերենով, քեզ ով է թույլ տվել, որ Ռամիլ Սաֆարովի մուտքը անարգել ապահովես Հայաստանի Հանրապետության տարածք, այս ամենին կարծես անհաղորդ է հայ լայն հասարակությունը։ Ինչ, որտեղ ենք սխալվել, որտեղ ենք թերացել, որ մի թերու սխափեփա կարողանում է ժողովրդին թմբիրի մեջ պահել եւ իրականացնել մեր ճշնամիների երազանքը։ Ինչպես ենք, երբ որ եկան իշխանության, հենց հետևողականորեն փորձեցին քայքայել այն ինստիտուցիոնալ հիմքերը, որի վրա կառուցված էր մեր հասարակությունը։
Պատահական չէ, որ առաջիններից մեկը նրանք հարձակում գործեցին հայաստանյաց առաքելական եկեղեցու վրա։ Այդ արեստացին, այդ աննորմալ, այդ ապօրինի շարժումը, որը կոչվում էր Նոր Հայաստան, Նոր Հայրապետ, գրոհը Վեհապար Հայրապետի վրա, հիշում եք գնդևանքում Վեհապարի մամլոյ խոսնակը նույնիսկ ահազանգեց, որ Վեհապարը կյանքին վտանգ է սպառում։ Այսինքն նրանք հարցակվել էին կաթողիկոսի վրա, այնուհետև նրանք հարցակվեցին Վեհարանի վրա, ներխուժեցին Վեհարանի տասը, փորձեցին եկեղեցին վարկաբեկել, հանել հայոց եկեղեցու պատմությունը մեր դասագրքերից, նվաստացնել եկեղեցու, արդեն ոյերորդ տարին է, ոչ մի պաշտոնյա չի մասնակցում գլխավոր տաղավար տոների, Սուրբ Ծննդյան կամ Սուրբ Հայոցյան տոների հայրապետական պատարագներին։ Այսինքն սա մի հարված էր եկեղեցության։ Մյուսը փորձեցին արժեշտել հասարակության մեջ այն մարդկանց, ովքեր որ հերոսական կերպարներ ունեին, որոնք որ մասնակցել էին Արցախյան առաջին ազատամարտին, որոնց որ ռազմական գործողությունները ազատագրական նշանակություն էին ունեցել, այդ մարդիկ արժևորում էին, այսինքն վարկաբեկվեց զինվորականը, վարկաբեկվեց հայրենիքի համար, պաշտպանության համար մարտնչած մարդիկ, փորձեցին խեղաթուրել ամբողջ արժեքային համակարգը, այնպես ստացվեց, որ ոչ ուսուցիչներն էին աշակերտների մոտ հեղինակություն, ոչ դասախոսներն էին ուսանողների մոտ հեղինակություն, ոչ ծնողներն էին զավակների մոտ հեղինակություն, այսինքն այնպիսի կեղծ արժեքներ բերեցին, մեծրեցին, որոնք մեր ինքնության հետ որևէ կապ չունեին, եւ ամբողջ հասարակությունը դրա հետևանքով հայտնվեց մի հատ նոր մշակութային վակուումի մեջ, եւ ամեն մի հիմարություն փորձեցին ներկայացնել որպես ճշմարտություն, եւ դա նաեւ իրականացվեց տեղեկատվական այնպիսի ինտենսիվությամբ, որ մենք հիմա ամեն օր ստանում ենք տեղեկություններ, որոնք որ նորմալ հասարակության մեջ, ուղղակի դրանք այն աստիճան աղաղակող կարող են լինել, որ անբացատրելի, բայց մեզ համար դրանք դարձան լրատվության մի սովորական, ասենք, մարդկային մահերը, մարդկային ողբերգությունները, անպատասխանատու դրսևորումները։ Տեսեք, ասենք, օրինակ Ավստրալիայում վարչապետը հրաժարականի պատրաստակամություն հայտնեց, ասած ես հրաժարական կտամ, երբ որ անհետացել էր 14 տարեկան մի պատանի։ Ասում են, եթե այդ երեխուն մենք չգտնենք, ես հրաժարական կտամ, որովհետև էլում ա պետքին պաշտոնավարումը, եթե պիտի… Հիմա պատկերացնենք այդ արժե համակարգային տեսանկյունը բերենք, տրանսֆորմացնենք մեր հասարակության մեջ։ Այսինքն մինչև հիմա Մեծամորի եւ Աբովյանի դիահերձաներում կան հայրենիքի համար զոհված մեր զինվորների մասունքներ, որոնք բացի դրանից, որ անարգվել են, այսինքն անհարգալից վերաբերմունք ա եղել դրանց նկատմամբ, պարկերի մեջ լցրած բետոնե հատակին են, որում այդ բացահայտումը արեցին ծնողները պատահաբար մտնելով այդ դիահերձան, մինչև հիմա այդ մասունքները մնում են անճանաչելի, եւ մենք հաշտ համերաշխ ապրում ենք այդ երևույթի հետ։ Նո ասենք, նույն այդ քաղաքում բարձրաստիճան պաշտոնատար անձինք մեծ շուքով անձնական տոնախմբություններ են անում, այսինքն նույն օրը, երբ որ ադրբեջանական տանկերը մտնում են Բերձոր, պարզվում է, որ մեր լրահոսի մի մասն է, որ ոստիկանապետի որդու հարսանիքն է, մի, չգիտեմ, հայտնի գործարարի, օլիգարխի իշխանության հետ ուղիղ կապ ունեցող մեկի ռեստորանում, որի կատարված ծախսերը որևէ առնչություն չունեն իր հայտարարագրած եկամուտների հետ։ Իսկ որ նայում ես, թե ինչ եկամուտ ունի ոստիկանապետը եւ ինչ մասշտաբի ծախս անում, դա մաքուր կոռուպցիոն հանցագործության ուղիղ դրսևորում է։ Ու այն մարդիկ, որ պետք է նրան դրա համար պատասխանատվության ենթարկեն, բարձրագույն նրանք այդ հարսանիքի մասնակիցներն են։ Հիմա ասենք, ցանկացած նորոգ Ավստրիայի վարչապետը հրաժարական էր տվել այն բանի համար, երբ որ պարզվել էր, որ թերթերից մեկում իր գործունեությունը կոռուպցիոն ինչ-որ դրվագներ նկատելով հոդված էր հրապարակվել, քրեական գործ չի հարուցվել, մեղադրանք չի առաջացել, բայց նա ասում է, եթե հասարակության մեջ թեկուզ փոքր մասի մոտ անվստահություն կա իմ գործունեության նկատմամբ, նշանակում է, իմ ցանկացած որոշման նկատմամբ անվստահություն կա, այդ ձևով չի հնարավոր չի հասարակություն ղեկավարել, պետություն ղեկավարել։ Հիմա գիտակցական այս մակարդակը, երբ որ համադրում ես այս աղետի հետ եւ մարդկանց այդ պաշտոնյաների հետ կապվածությունը իրենց պաշտոնին, դա մենակ այն դեպքում արվում,
Եվ որ դա արդեն մաքուր հանցագործությունների հետ է կապված, այսինքն մարդիկ հասկանում են, որ պաշտոնը թողնելը դա արդեն իրենց ֆիզիկական գոյության հետ առնչություն է, որովհետև իրենք գիտակցում են, իրենք գիտեն, իրազեկեն, թե ինչ ծավալի, ինչ մասշտաբի հանցանքներ են գործել եւ ինչ պատասխանատվություն է իրենց սպասում իշխանությունից հեռացնելուց հետո։ Բայց մեր հասարակությունը կարող է առողջ տրամաբանությամբ ապրել, զարգանալ, եթե իր համար անթույլատրելի լինեն այս երևույթները։ Տեսեք, Սուրմալուում աղետ է տեղ ունեցել։ Հսկայական պայթում, որի հետևանքով տասնյակ, մի քանի տասնյակ մարդիկ են տուժել, 16 մարդ զոհվել է։ Մեկին այդպես էլ մարմինը չեն գտել, մյուսը անճանաչելի է։ Արդեն դադարեցվել են որոնողափրկարարական աշխատանքները։ Ու ոչ մի պաշտոնյա պատասխանատվության չի ենթարկվի, հասկանում եք, այսինքն ընդհանրապես ոնց է, ցանկացած դեպքում, երբ որ մահվան ելք է լինում, ինչ որ մեկը մեղավոր է լինում, չէ՞, այդ մահվան պատասխանատվության են։ Հիմա հարց առաջանում է, 16 մարդը, որ զոհվել է, մահացել է, կամ 18, երբ որ վերջնականը, նրանք ինչ մեղք են գործել, անթույլատրելի վայր են այցելել, ինչ որ նորմեր են խախտել, ոչ մի բան, մարդիկ գնացել են ընդից խանութից գնումներ կատարելու, այդ մարդիկ մահացել են, ու ոչ ոք պարզապես մեղավոր չէ նրանց մահվան համար։ Ոչ մի պաշտոնյա պատասխանատվություն չի կրում, եւ հետո արտակարգ իրավիճակների նախարարը, որ ունի ստորաբաժանում, որը հատուկ զբաղվում է այդ կարգի պայթուցիկ նյութերի պահպանման եւ այլնի պայմանների նկատմամբ վերահսկողություն իրականացնելով, այդ ստորաբաժանում կա ոստիկանությունում եւ այլ, պարզապես իրենք խոստովանում են, որ Երևանի կենտրոնում երկու խոշոր առևտրային կենտրոնների տարածքում եղել է 4 տոննա պայթուցիկ նյութի պահեստ, որի նկատմամբ չի իրականացվել պատշաճ վերահսկողություն եւ դա հանգեցրել է այդ աղետին, այսինքն դա երկրաշարժ չի, դա ջրհեղեղ չի, դա պարզա, որ կոնկրետ մարդկանց պաշտոնյաների անգործության հետևանք է, բայց ոչ ոք դրա համար պատասխանատվություն չի կրում եւ հասարակությունը չի կարող հանդուրժող գտնվել այս երևույթների նկատմամբ։ Կամ այսքան կոռուպցիոն բացահայտումներ, որ արվում են, չէ՞, տեսեք 18 թվականի մարդիկ դուրս էին եկել փողոց, պայքարում էին անարդարության դեմ, էին պայքարում, ասում էին, ինչ չա կոռուպցիա, վատ կառավարում եւ հիմա այդ նույն մարդկանց ասում են, որ գիտեք ինչ, կա Նիկոլ Փաշինյան վարչապետ, որի կինը իր պաշտոնը ստանձնելուց 2 ամիս հետո ստեղծել է նոր հիմնադրամ, եւ այդ հիմնադրամը կարճ ժամանակահատվածում հավաքել է մի քանի միլիոն դոլար փող, որի հիմնական դոնորները անանուն են, դա մաքուր կոռուպցիայի դրսևորում է, որովհետև պարզ է, չէ՞, որ եթե Նիկոլ Փաշինյանի վարչապետի պաշտոնից վռնդվի, չի գտնվի բնության մեջ մի մարդ, որ իմ քայլը հիմնադրամին կվճարի 1 դոլար փող։ Նշանակում է, այդ հիմնադրամի յուրաքանչյուր դոլար հանգանակությունը դա կոռուպցիա է։ Հիմա ասեք, նրա եղբայրը ղեկավարում է միաժամանակ 4 ընկերության գործադիր տնօրեն է տարբեր ընկերությունների, որոնց սեփականատերը Նիկոլ Փաշինյանի հետ ուղիղ քաղաքական կապերով կապված քաղաքական գործիչ գործարար, այսինքն ազգային ժողովի նախկին պատգամավոր, որը զբաղվում է ձեռնարկատիրական գործունեությամբ, եւ պարզվում է, որ նա ձեռքաբեր է մի քանի միլիոն դոլարի ակտիվներով ընկերություն 50,000 դրամով, եւ այդ 4 ընկերությունների գործադիր տնօրենը Նիկոլ Փաշինյանի եղբայրն է, որը Հայաստան ա եկել նրա վարչապետ նշանակվելուց հետո։ Հիմա ո՞նց է հնարավոր, որ հասարակությունը հանդուրժող գտնվի, այսինքն դրանք պիտի պատասխանատվության ենթարկվեն այս կարգի պաշտոնական դիրքի չարաշահման, այս կարգի կոռուպցիայի դեմ, կամ ասենք օրինակ, հիմա դրա մասին արդեն ոչ մեկ չի խոսում, Հայաստան համահայկական հիմնադրամը Արցախյան պատերազմի 44 օրերի ընթացքում հանգանակել է 150 միլիոն դոլարից ավել գումար։ Սա այն դեպքում, երբ որ մինչև պատերազմը տարեկան 14 միլիոն դոլարից ավել հանգանակություն հիմնադրամը չի ունեցել։ Հատկապես Գյուրքում ապրող մեր հայրենակիցները ժամանակ մտածում են, որ հայրենիքին օգնելու միակ ձևը դա հիմնադրամին հանգանակություն կա։ Ու պարզվում է, որ մեր կառավարությունը, այդ հիմնադրամը առանց հոգաբարձուների խորհրդի որոշման, որովհետև հոգաբարձուների խորհրդի նախագահ հանրապետության նախագահն էր եւ ինքն էր նամակով դիմել հիմնադրամից պարզաբանումներ ստանալու, չի ստացել, առանց հոգաբարձուների խորհրդի որոշման 100 միլիոն դոլարից ավել գումար փոխանցում է կառավարություն, եւ կառավարությունը մինչեւ հիմա ոչ մի հաշվետվություն եւ բացատրություն չի տվել, թե ինչ նպատակով է ծախսվել 100 միլիոն դոլարը։ Այսինքն որպեսզի հասկանանք, թե 100 միլիոն դոլարը ինչա, դա
100 հատ դղյակը։ Այն ինչ որ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ մոնումենտի դղյակները, որովհետև ամենաթանկ տունը ինքը 1 միլիոն դոլարից դժվար արժեք ունենա, այլ բայց բնակարաններն արժեն, չգիտեմ, 100 000 դոլար, 200 000 դոլար։ Այդ շքեղ տները, առանձնատները եւ այլը մինչեւ 1 100 հատ տունը դա արդեն մի քաղաքի պես մի բան է։ Այսքան փող, այս մարդիկ տարել են, մսխել են, ոչ մի հաշվետվություն դրա վրա չեն ներկայացնում, ու մնացել են անպատասխան։ Հայաստան համայնական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նիստան, իսկ այդ հարցը չի քննարկվում, թե ինչ նպատակով է ծախսվել հսկայական հանրային միջոցները։ Կամ պետությունը եկել է արտաքին պարտքը մեջ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը 4 տարվա ընթացքում գրեթե կրկնապատկել է։ Հսկայական պարտքը կուտակում մեր ժողովրդի գլխին, դեռ չծնված մեր զավակները, ու ոչ մի բացատրություն չկա, թե ինչի համար են դա անում, երբ որ նրանք տնտեսական հեղափոխության մասին էին խոսում, նոր ներդրումների մասին էին խոսում, ինչ որ արդեն անկառավարելի կանխատեսումներ են, այնց էլ որ ասենք ներգաղթը կարա հասնի այնպիսի ծավալների, որ ուղղակի անհանգստություն կար, թե այդ մարդիկ որտեղ են ապրելու, այդ անկառավարելի ներգաղթ էին ակնկալում։ Այո։ Նա ճիշտ հակառակը, արտագաղթ է, մարդիկ աշխատանք չունեն, լքում են երկիրը, պատերազմի հետևանքներ եւ հիմա ո՞նց է հնարավոր հանդուրժել նման ծառայողները, որովհետեւ Պաշտոնյան ի՞նչ է, ցանկացած Պաշտոնյան, ես էլ եմ ներկայացրեցի իմ կենսագրությունը, նրանց մեջ կան պաշտոններ, որոնք դասակարգում են բարձրաստիճան պաշտոնների ցանկում, այսինքն մարսպետ, դեսպան։ Դա հանրային ծառայող է, այսինքն մարդ, ով որ ծառայություններ է մատուցում ժողովրդին, եւ նրա պաշտոնավարումը թույլատրելի է, հանդուրժելի է, ընդունելի է միայն այն դեպքում, երբ որ այդ ծառայությունները որակյալ են եւ արդյունավետ։ Ո՞նց է հնարավոր դու լինես մարդուն ծառայություններ մատուցող եւ այդ ծառայություններով իրան վնաս պատճառես։ Ոնց որ մեկին վարձեց քո ընտանիքի վարորդ, նա տանի այդ մեքենան վթարի ենթարկի, որում դիտավորյալ։ Դիտավորյալ, դիտավորյալ հետանան։ Ինքը խմած վիճակում, դիտմամբ հատու, քեզ չսիրելով, նախանձելով քեզ, թե դու ինչի ավտո ունես, ինքը չունի, դու ինչ երեխա ունես, ինքը չունի։ Վերսնի տանի այդ մեքենան վթարի ենթարկի, ընտանիքի անդամների կեսին սպանի, կեսին դարձնի վիրա, որ ավտո ջարդած բերի կանգնածնի դեմը, ասի ես շարունակում եմ քեզ ծառայել։ Դու էլ ինչին ես ծառայում, եթե այն մեքենան, որ դու պետք է քշես, այդ մեքենան արդեն ջարդած է, դու արդեն վնաս ես տվել, դու կործանել ես այդ մարդու ընտանիքը, բայց ոչ մի կերպ չես, եթե քեզ էլ ուզում են վռնդեն, հեռացնեն, ասում ես դե գիտես ինչ, բա լավ է, նախկին վարորդը, որ իրան փող էր տալի, որ գնա շուկայից գնումներ աներ, կեսը վերցնում էր իրան այդ փողը, կեսը գնումներներ անում։ Մարդու ընտանիքը ոչնչացրած, հիմա սա է։ Եկել է մեր խաղաղ կյանքը, մեր խաղաղ երկիրը, վերածել է պատահատուկ դիտմամբ իր գործողությունները, ժամերով ես ուղիղ եթեր եմ ունեցել այդ մասին խոսել եմ, դե ոնց է խաղաղ բանակցային գործընթացը, հատուկ իր անմիտ քայլերով գործողությունները, չեմ ասում դիտավորյալ, վերածել պատերազմի, պատերազմական ամբողջ շրջանը պետությունը չի կարողացել ղեկավարել, տարել է մեզ պարտության, հիմա իր պարտության ամեն օրը վերածում է ողբերգական հետևանքների մեզ համար, ու ոչ մի կերպ չի ուզում հեռանալ իշխանությունից, ես ասենք պիտի հասարակությունը սթափվի եւ ոտքի կանգնի, այստեղ ոչ միայն ազգային ինքնության, նաեւ մարդկային ինքնասիրության, արժանապատվության խնդիր է, որ դու կարող ես թույլատրել, որ քեզ ղեկավարի, քեզ ծառայություններ մատուցի միայն նա, որ դա կարողանում անի, այդ կարողություններով պիտի օժտված լինի։ Պարոն Ղազարյան, դուք բացահայտեցիք, երբ որ ձեր հարցմանը պատասխանել էր վարչապետի աշխատասենյակից, եկել էր պատասխան, որ որտեղ գրության մեջ Հայաստանի Հանրապետությունը այլևս բացակայում է։ Դուք բացահայտեցիք, որ այլևս այս անձը վարչապետ է, բայց չգիտենք որտեղի։ Կարող եմ ես կարծել, որ թուրքական ինչ-որ մի վիլայեթի կամ Ադրբեջանի Հանրապետության մաս կազմող միգուցե մարզում է ինչ-որ վարչապետ, իրավունք ունեմ, չէ՞, այդպես կարծելու։ Ովքեր են պատասխանատուները, ովքեր պետք է վերահսկեն և հարց ուղղեն ու պատասխանատվության կանչեն, թե ինչու է հեռացվել Հայաստանի Հանրապետությունը, այլևս այն դեֆակտո չկա, գոյություն չունի։ Նպաստացի իրանց գործնություն ես դրան է միտված, իրանք ես պահին այլևս կատարում են քայլեր, որը կործանում է հայոց անկախ պետականությունը։ Ինչի համար է, որ մենք մեր նախաձեռնությունը
նախաձեռնել էին իրականացնել հենց օգոստոսի 23-ին, անկախության հռչակագրի ընդունման օրը, որպեսզի մեր ժողովուրդը հավաքվի ու տեր կանգնի պետությանը, այն հիմնադիր փաստաթղթի ընդունման օրը, որով ըստ էության հիմնվել է հայոց անկախ պետականությունը։ Եվ այս պետականությունը դա ամեն պետություն, ամեն ժողովուրդ ինքը ինչ-որ մի իր ձևով է ընդունում իր պետականությունը, չէ՞, մեկը գաղութատիրությունից է ազատվում, մեկը, չգիտեմ, առանձնանում է մեկ այլ պետությունից եւ այլն։ Մեր պետության ստեղծման հիմքը կապված է եղել Արցախյան շարժման հետ, այնուհետև Արցախյան գոյապայքարի հետ։ Մեր պետությունը ստեղծվել է մեր ժողովրդի ամենաթանկ զավակների արյան պայքարի գնով, եւ դրանով ինքը ավելի մեծ է իր արժեքը մեզ համար։ Եվ այդ մարդիկ իրենց կյանքը զոհաբերել են, որ բաժին են հասցրել մեզ, փոխանցել են մեր այս սերունդին, որ մենք պատասխանատվություն ենք դա փոխանցել մեր զավակներին, մեր թոռներին, հետագա սերունդներին, եւ մենք նրանց առջեւ, այսինքն մենք ապագայի առջեւ ենք պատասխանատվություն կրում։ Վաղը միսոր մեզ, մեր զավակները կարող են մեր գերեզմանին ըսկի տապանչը դնեն, ասեն՝ դուք կործանել եք մեր երկիրը, դες նվիրական պայքարի արդյունքում պետությունը փոխանցվել, տարել եք այդ պետությունը, տվել եք մի հատ կիսագրագետ անդաստիրակ մեկի, դա դարեք կործանել, հələ բա դուք ուր էի։ Բա դուք ոնց չեք կարողանում ձեր ինքնությունը պահել, ոտքի կանգնել, այդ փրկել պետությունը դրա կեղտոտ ճիրաններից։ Բայց ի՞նչ եք արել դրա համար։ Այդ պատասխանատվությունը յուրաքանչյուր ձեզ հիմա ասենք այդ երեխեք կարողա մեր փոքրեն չեն հասկանում։ Նրանք վաղը միշտ մեծանալու են, հետադարձ հայացքով նետելու, իրենք տեսնելու են, չէ՞, Հայաստանի եւ Արցախի քարտեզը 2018 թվականին, եւ տեսնելու են Արցախի ու Հայաստանի քարտեզը 2022 թվականին։ Ասել են՝ դու այդ ժամանակ այս տարիքի մարդ ես եղել։ Դու ի՞նչ ես արել այս ամեն ինչը կանխելու համար նրա հետևանքներում։ Պատասխանատվության զգացում չունենք։ Յուրաքանչյուրս մեր տեղում պատասխանատվության զգացողությունը չունենք հայրենիքի հանդեպ։ Ասում ենք դե թողանեն, մենք չանենք։ Ինչ պիտի անենք, որ ինքներս մենք ոչ, հենց ճիշտ հակառակը պետք է։ Դեսեք ասենք իմ նախաձեռնության իմաստը ո՞րն է, ես ասում եմ, ի՞նչ կապ ունի ով ինչ անում։ Ես որպես Հայաստանի քաղաքացի, ես չեմ կարող пассив դերակատարում։ Ես չեմ կարող ինձ համար ընդունելի համարել, որ ես մարդը լինի մեր պետության ղեկավար, որովհետև երբ որ ես եմ եղել ղեկավար իմ պաշտոնի վրա, ես անհանգստություն եմ ունեցել, ես մտածել եմ ինչ պիտի անեմ, որ արդյունավետ աշխատեմ, մարդիկ ինչ կմտածեն իմ մասին։ Ես չեմ ասում, պատկերացրեք մի մարդ զոհված լինի իմ սխալ քայլերի, իմ սխալ գործողությունների հետ, եթե նույնիսկ մեկի հանդեպ անարդար ես գտնվում նրան աշխատանքի ընդունման հարցում, աշխատանքի ազատելու հարցում, երկար ժամանակ մտքերի մեջ ես ըլում, ասում ես, ես մարդու կյանքի, մարդու ճակատագրի որոշակի դեր եմ ունեցել, դրական կամ նույնը հակառակը, չէ՞, ասենք որ նայում ես, որ քո գործնեության արդյունքում ինչ-որ մեկը հաջողություն ա ունեցել, կարիերայի արել եւ այլն, նրանից էլ բավականություն ես տանում, ասում ես, ես իմ աշխատանքով, իմ մատուցած ծառայությունը օգուտ եմ տվել մարդու, մարդու բիզնեսն ա զարգացել դրանից, մարդը ընտանիքը կազմել, չգիտեմ, հնարավորությունը, դա էլ լավ իմաստ, բայց լավ ո՞նց ա հնարավոր դու գաս մարդիկ, ովքեր 18 թվականին իրենք են եղել պայքարել քո իշխանության գալու համար, այդ երիտասարդները, որոնք զոհվել են այդ պատերազմում, դրանք երևի բոլորն են եղել են 18 թվականի իրադարձությունների ամենա ակտիվ մասնակիցները, այդ շարժման հիմնական դերակատարներն ովքեր են, երիտասարդներն են, դպրոցականները, ուսանողները, նրանք եղել էին պայքարի ավելի լուսավոր հայրենիքում ապրելու հեռանկարով։ Դու տարել ես այդ մարդկանց բոլորին, կոտորել ես այդ հայրենիքն, հանձնել ես ճշնամուն, եկել նստել ես հիմա նրանց ծնողների վրա ես իշխում, նրանց հարազատների վրա ես իշխում, ու այդ իշխանությունը դել ընդամենը քո անձնական բարեկեցությունն է։ Ապրում ես մի քանի միլիոն դոլարանոց տան մեջ, քշում ես մի քանի միլիոն դոլարանոց մեքենաներ, բրոնեպա, չէ՞, 2 միլիոն դոլարի միայն մեքենա է առը իր համար, հա, զրահապատ մեքենաներ, որ պաշտպանվի։ Մեն Ալեն Սիմոնյանի համար ընդեղ, այսինքն իրանք իրանց ցոփ ու շովայտ կյանքով միլիոնատերի պես ապրում է, այս հասարակության աշխարհում վայելում են այդ կյանքը, կինը շրջագայում, չգիտեմ, Շվեյցարիա, մի օր Ֆրանսիա, մի օր դեսպաներ իրան համար գնումներ են կատարում, վայելում են այս կյանքը ուրիշների ամբողջ պետության ժողովրդի անձնական եւ ընդհանուր դժբախտության եւ ողբերգության աշխարհում, եւ քարոզում են խաղաղություն, եւ յուրաքանչյուր մարդ ինքը պետք է սա անթույլ, ով աննա, ով աննա, որ նրա նկատմամբ լմի հատ մտածես, թե
որը թույլատրես նրա, որ այդ ամեն ինչը ինքը իրականացնի, պետք է կանխել առաջի օրը 1 րոպեում։ Ինչ է նշանակում պաշտոնյայի հրաժարական։ Վարկյանների հարց է դա։ Վրաստանում վերջին շրջանում անցյալ տարի էր, վարչապետը հրաժարական տվեց միայն մի բանի պատճառով, որ տեղական ընտրություններին իրենց կուսակցությունը անհրաժեշտ քվեներ չեր հավաքել։ Իսկ այստեղ իրենք գնում են մասնակցում են տեղական ընտրություններին, մրցակիցը, ով իրենց հաղթում է եւ իրենց այդ համաձայնության չի գալի, բանտ են նստած։ Մամիկոն Ասլանյանը հիմա գտնվում է բանտում, որովհետեւ ընտրություններում հաղթել է, բայց չի համագործակցել ԿՊ-ի հետ։ Եթե ասենք այն համայնքներում, ովքեր համագործակցել են, նրանք մնացել են, որ բսա փոխարենը իրենք հրաժարական տան։ Իրենք բանտ են նետում են մարդկանց, ովքեր պետականության նորմալ իրաց գործունեություն, իրաց ֆունկցիոնալ գործունեություն անում տեղական մակարդակում։ Նույնը վերաբերում է մնացած բոլոր դեպքերին։ Այսօր Ավետիկ Ջալաբյանը բանտում է նստած ինչի համար։ Միայն ու միայն իր ընդդիմադիր հայացքները ներկայացնելու համար, նա ոչ հանցագործություն է իրականացրել, նրա գործունեությունից ոչ մի մարդ, ոչ ուժել է, ոչ պետությունն է ուժել, ոչ մարդ է ուժել, ոչ մարդ է վնասվել։ Միայն ու միայն իր ցուցաբերած քաղաքական հայացքների, քաղաքացիական դիրքը, ինչա թե ազնիվ մարդ է, ունի գիտակցում, փորձում է ձեռով նաև վախ սերմանել հասարակության մեջ։ Եվ հասարակության մյուս անդամները պետք է արձագանքեն դրան, թե չէ։ Հիմա ասենք, եթե ինձ հանիրավի կերպով տնտեսագիտական համալսարանից իմ 23 տարվա աշխատանքից հետո հեռացնում են, հայտնի Զոյա Թադևոսյանի դուստր, այո, որը նշանավորվել է իր ամբողջ գործունեության մեջ դրանով, որ զբաղվել է գրագողությամբ եւ ոգի որոշմամբ զրկվել է գիտական աստիճանից եւ նաեւ եւ վերականգնել է այդ աստիճանը նախարարի քաղաքական որոշումով, այո, եւ նաեւ հայտնի ասուլիսի ժամանակ լրագրողին հարցնում է, այդ տարածքները ինչու եք ասում ազատագրյալ, դուք վստահ եք, որ դրանք հայկական են, դրանք թուրքական են։ Հիմա եթե նա իմ նկատմամբ նման հանիրավի ակնհայտ իմ քաղաքական հասարակական գործունեության նման վերաբերմունքա, նման ապօրինությունա թույլ տալի, բայց օրինակ ինձ հիմա շատ հետաքրքիր է, էլի ասենք իմ մյուս գործընկերները այդ համասարան, նրանք սա ո՞նց են անցալում, մտածում են, որ սա նորմալ է, այսինքն իրանց չի վերաբերվում, հա, այդ քանի իրանք չի հասել, դե իրանք էլ ուրեմն պետք է քաղաքականությամբ չզբաղվեն, իրենց քաղաքացիական դիրքորոշումը չարտահայտեն, որպեսզի իրենց էլ չհանեն, թե ճիշտ հակառակը, թե ամբողջ կոլեկտիվով գործադուլ անեն, ասեն ես, երբ որ դու ընդդիմադիր էիր, քո մայրը ընդդիմադիր ակտիվ գործունեությամբ էր զբաղվում, ռեկտորն էլ հանրապետական կուսակցությունից էր, սուտ դոկտոր էր դառնում, կարիերա էր անում գիտությամբ, ամբյոնի վարիչ էր նշանակվում, ընտրվում եւ հիմա դու եկել ես, դարձել ես ռեկտոր մեզ մեր հայացների համար, դա նշանակում է, որ յուրաքանչյուրին դա կարա վերաբերի։ Բոլորին հերթով։ Փոխարենը մարդիկ իրենք դա համարեն ոչ թե որ իմ անձի հանդեպ գործողություն, այլ անընդունելի մոտեցում։ Պետք է ոգի կանել եւ ասես, սա անթույլատրելի է, դու ես ի՞նչ որոշումներ ես դեռ կայացնում, որովհետեւ բուհը ինչով է իմաստավորը, ինքնավարությամբ, չէ՞, ինքնակառավարմամբ։ Բուհի դասախոսների 25%-ը բուհի կառավարման մարմինների անդամ են։ Դրանք հիմա պիտի շտապ կառավարման խորհրդին, ես ի՞նչ հանրային ընկալ, ես ի՞նչ վերաբերմունք, ես ի՞նչ բան։ Եթե դա չարեցի, իրենք էլ ցանկացած պահի, ցանկացած մեկը, ցանկացած դեպքում զոհ է դառնալու։ Տեսեք, Երևանի պետական համալսարանը, մեր մայր բուրն անկախ դրանից, թե մենք դրա հետ ի՞նչ կապ ունենք, շրջանավարտ ենք, ուսանող ենք, ընդեղ ուսանող ունենք, թե չէ, դա բոլորիս ընդհանուր մեր ժողովրդի ընդհանուր հարստությունն է։ Հիմա այդ համալսարան ունի մի քանի հազար աշխատակից, հազարի դասախոսներ, դոցենտներ, պրոֆեսորներ, բարձրական տեխնիկական սպասա, տասնյակ հազարավոր ուսանողներ, շրջանավարտներ, ու իրենք համդուրժում են, որ այդ համալսարանի կառավարման խորհրդի նախագահը նախկինում դատված Սուրեն Պապիկյանն է։ Այսինքն, դա հասկանում եք, մեր համալսարանի կառավարման խորհրդի նախագահը պետք է լինի մեր հասարակության ամենաերևելի, ամենահարգված համբասիր կենսագրերը։ Այո, ասենք մտավորականներից, գիտնականներից մեկը։ Նրան խորհրդի կազմում մեր համալսարանի կառավարման խորհրդը պետք է լինի մեր հասարակության սերուցքը, ոչ թե ԿՊ-ի վարչության անդամները, որոնք որ փողոցից, ասենք Նիկոլ Փաշինյանը այդ համալսարանը չի կարողացել ավարտել։ Հիմա նա որոշել է, որ այդ համալսարանի կառավարման ղեկավար մարմնի ղեկավարը նախկինում դատված մեկն է, որը դանակահարել է զինվորական ծառայության ընթացքում իսպանի եւ պատիժը կրել է բանտում եւ ազատվել է համաներումով։ Այո։
Պարոն Ղազարյան, գիտեք, ուզում ենք ամփոփելով անդրադառնանք այն հարցին, որ այսօր սրանք խաղաղության օրակարգ են վերել եւ ասում են, որ թուրք-հայկական հարաբերությունները պետք է բարելավենք, մեր հարևանների հետ պետք է բարիդրացիական հարաբերություններ ունենանք, թուրքերն ու ադրբեջանցիները կիրթ են եւ կառուցողական են, Ռամիլ Սաֆարովները պետք է անարգել մուտք գործեն Հայաստանի Հանրապետություն, նրանց պետք է ուղեկցեն իր դասընկերոջ ոստիկանապետ Վահե Ղազարյանի լիազորությունը ները իրականացնող ոստիկանները, միգուցե հենց անձամբ Վահե Ղազարյանը պետք է ուղեկցի եւ նրանց անվտանգությունը ապահովի։ Մենք ինչ պետք է անենք, որպեսզի մեր ազգը, որպեսզի հայ մարդը զարթնի եւ ցույց տա սրանց իրենց տեղը, որպեսզի հասկանան, որ հայ մարդը չի կարող իրեն մորթողի հետ բարեկամություն անել։ Եվ Նիկոլ Փաշինյանը չի զլանում, ասում է, խաղաղությունը անիրականանալի է, քանի դեռ մեր սահմաններում կան կանգնած զինվորներ։ Մենք պետք է մեր բոլոր զինվորներին բերենք, դարձնենք ոստիկաններ, որպեսզի պաշտպանեն իրենց անվտանգությունը, իր ընտանիքի անվտանգությունը եւ մեզ թողնենք անվտանգ։ Թուրքը կարողանում է մտնել իր տան մեջ ծերունի հայերին մորթել։ Ինչ պետք է անենք մեր քայլերը։ Մարդիկ պետք է հասկանան, որ դա ընդհանրապես խաբեություն է, որովհետեւ նրա հետ, ում հետ որ հայտարարումա, որ պետքա բարեկամություն անել, նա ճշտամարաբար տրամադրված քո հանդեպ։ Հիմա ասենք, որ նայում ենք ադրբեջանական կողմի հայտարարությունները, նրանց նոր պատերազմ սանձած ձեռձելը, մեր զինվորներին սպանելը, մեր քաղաքներն ու գյուղերը մտնելը նորից մեր աչքի առաջ գրավելը, մեզ թշնամի անվանելը, ասենք դա հնարավոր է այդ մթնոլորտում բարեկամություն անել։ Սա ուղղակի խաղաղության անվան տակ ուղիղ մեր պետության կործանման օրակարգ է առաջարկում։ Հիմա ասենք, ի՞նչ հա, ի՞նչ տարբերություն ենթադրենք շշի պիտակի վրա, ի՞նչ հա գրած, եթե դրա մեջ թույն ա լծրած։ Դու կարող ասես, որ սա շատ համեղ ինչ-որ մի հատ հյութ է։ Ասելով խոճի, դու կարող ես պիտակավորել շատ գեղեցիկ, բայց դրա մեջ թույն է, դու դա խմում ես եւ մահանում ես։ Հիմա իրենք ասում են, որ իրականացվող գործընթացը խաղաղություն է, բայց ճշնամին ասում են հայ ժողովրդը, ադրբեջանցիներն ասում են, նրանք մեր ճշնամիներն են, մենք նորից ձեռք ենք բերում նոր սպառազինություններ, համալրում ենք մեր զինանոցը, որպեսզի նրանց նկատմամբ նոր պատերազմ անենք։ Դու ելի ասես, եթե պետք է մենք մեր բանակը վերացնենք, մեր զենքերից զարթնենք, մեր ժողովրդին թողնենք անպաշտպան, անպաշտպան։ Հիմա Արցախի պաշտպանության բանակը լուծարում է։ Այո։ Վերջին զինվորականին արդեն ընդեղից դուրս են բերել, հիմա արդեն խոսքա գնում, որ ընդեղից սպառազինություններն են դուրս բերում, եւ Արցախում ապրող մեր հայրենակիցներին թողնում են ճշնամու դիմաց մենակ անպաշտպան։ Ճշնամին զինվում է, Արցախը լրիվ արդեն կղզիացված, այդ Քարվաճառի, Լաչինի շրջանը ճշնամուն հանձնելուց հետո, Հայաստանի հետ կապը խզելուց հետո, Արցախը կղզիացված թողել են մենակ անպաշտպան չորս կողմից ճշնամով շրջանապատ, ճշնամին զինված, դու էլ հանձնում ես, դու էլ անզեն։ Ու դա համարվում է խաղաղություն, ոչ, դա համարվում է հայրենիքը ճշնամուն հանձնելու գործընթաց, նույնն արվում է Հայաստանի հետ։ Դրա համար ենք ասում, որ այս իշխանությունները, ասենք Նիկոլ Փաշինյանը անձամբ եւ իր գլխավորած թիմը, դրանք հայ ժողովրդի պատմության ամենամեծ ճշնամիներն են։ Դուք պատկերացրեք, ասենք հիմա կարող էր Իլհամ Ալիևը Հայաստանում վարչապետ կարգեր, ասենք Շահին Մուստաֆայևին, որը նույնպես Տավուշի մարզից է, խոսում է հայերեն, ու դրա փոխարեն, ասենք ինքը Շահին ուղղակի հիմա Ադրբեջանում ուրիշ ծանրաբեռնվածությունի փոխ վարչապետ է, դրա փոխարեն արմար ենք դե որ Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը, այո։ Որտեղ դրա բոլոր հանձնարարությունները Իլհամ Ալիևը որ կատա, դնում են կատարում, տեսեք, ասում է կնոջս Սննդյան, օրը պետքա դուք Բերձորից դուրս գաք, որպեսզի մենք մտնենք Բերձորում դրոշ տեղադրենք, այնտեղ սահմանապահ զորքերը պետքա զեկուցեն Ադրբեջանի նախագահին։ Դա բանավոր պայման։ Հա, ու դա ասենք ոչ մի դեր գրաշի, ասենք ոչ մի փաստ, անգամ նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն հայտարարության մեջ գրածա, որ Լաչինի միջանցքը, որով անցնում են նաև Բերձոր քաղաքը, Աղավնո գյուղը, Սուս գյուղը եւ այլն, դա մինչև 2025 թվականը առնվազն պետք է լինի ռուս խաղապահների վերահսկողության ներքո, Ադրբեջանը պարտավորվում է ապահովել անխափան կապը Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միջեւ։ Ոչ մի տեղ գրաշի, որ այնտեղ պիտի ադրբեջանական զինտեխնիկա հայտնվի, այդ զինտեխնիկա հայտնվելու պահին խափանվել է, չէ՞, կապը։ Այդպես այդ դեպքում հայ մարդը ինչի՞ իր տունը թողեց, միթե իր տունն էլ անպաշտպան էր, միթե իր տան հանդեպ էլ ինքը զգացողություն չուներ, որ տունը պաշտպան էր։ Ինչու՞ դու պատկերացնում ես, ասենք մենք մեր աչքով տեսել ենք սարսափելի մի բան, որ հայ մարդը իր տունը վառում ընդից դուրս է գալի։
Ses բանը ես իմ կյանքում ոչ միայն չեմ տեսե, այլ նույնիսկ ամենավատ երազումների հնարավոր չէ էլի պատկերացնել։ Այսօր գերության մեջ ենք թողել մեր դարավոր հուշարձանները, վանքերը, եկեղեցիները, գերեզմանները։ Եվ ահա, ո՞նց ենք մենք համերաշ ապրում։ Այս ամեն ինչը, այս պատուհասը մեր գլխին բերած, այս փորձությունը մեր գլխին բերած պատուհասի իշխանության ներքո։ Մեկ օր շուտ է պետք վռնդել, մեկ օր շուտ, եւ ժողովուրդը պետք է մի կողմ դնի բոլոր այդ պատրանքները, բոլոր այդ անմիտ մեկնաբանությունները, այդ շտամպավորված գաղափարները, որոնք ուղղակի դաջվածքի պես լսրել են մարդկանց մտածողության մեջ, յուրաքանչյուր մարդ սեփական բանականությամբ ռեալ իրողությունները սթափ նայելու, իրավիճակը վերլուծելու նորմալ մարդկային գիտակցությամբ պետք է ցուցաբերի քաղաքացուն վայել վարքագիծ եւ տեր կանգնի իր իրավունքներին։ Ինչ պետք է անի հայ մարդը, որպեսզի գա եւ տեր կանգնի, ինչ անի։ Ես կարծում եմ, որ պայքարի այս վճռական փուլում պետք է կոնսոլիդացնել մեր հասարակության ողջ ուժերը, եւ եթե նրանք սեփական գիտակցությամբ չեն գնում իշխանությունից հեռանալու ճանապարով, ինչի հնարավորությունը իրանց տրվել է, ուղղակի պետք է միասնական ջանքերով նրանց վռնդել իշխանությունից եւ առաջին հերթին կանխել այն նոր հնարավոր աղետները, որոնք ամեն լուսաբացի հետ հայտնվում են մեր կյանքում, եւ նաեւ պատասխանատվության ենթարկել նրանց այն հանցանքների համար, որոնք նրանք գործել են մեր պետության եւ մեր ժողովրդի հանդեպ։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար, եւ եթե ունեք խոսք ուղված մեր հայրենակիցներին, ձեր խոսքը, հորդորը, որին իրենք պետք է ականջալուր լինեն, խնդրեմ։ Սիրելի հայրենակիցներ, մենք նախաձեռնել ենք անկախություն շարժումը, որը որ վճռական գործողություններ է նախատեսում այս իշխանություններին հեռացնելու եւ վռնդելու համար։ Ես խնդրում եմ եւ կոչ եմ անում բոլորին սեփական գիտակցությամբ ամենքդ իբրև ձեր դիրքորոշում եւ ձեր որոշում նախաձեռնեք եւ միանաք մեր ազնիվ պայքարին, եւ մենք կարճ ժամանակահատվածում կարող ենք խաղաղություն բերել մեր երկիր եւ միասնական ջանքերով ապահովել մեր երկրի անվտանգությունը եւ տնտեսական զարգացումը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, եւ սիրելի ունկնդիրներ, մեր խոսքը ավարտենք Շահան Նաթալիի հետեւյալ հարցով եւ պատասխանով։ Թուրք-հայ բարեկամություն մը կարելի է այսօր ոչ, եւ ով որ հակառակը կպնդե, կամ թուրքը չի ճանչնար, կամ ինքզինքը, ավելի ճիշտ ոչ թուրքը կճանչնա, ոչ ինքզինքը։ Դժբախտաբար, սակայն, պակաս չեն հայեր, որոնք թուրքը բարեկամորեն խաբելու հավակնոտ քաղաքագիտությունով եւ կմտածեն եւ կգործեն այդ ուղղությունով։ Հավատալ, թե թուրքին հետ բարեկամությունով կարելի է փրկվել, հավակնիլ թուրք-հայ բարեկամական քաղաքագիտությունով խաբել թուրքը անորակելի մեկ նոր ոճիր է, որ պիտի քավենք ազգին մահով։ Մնացեք բարով, եղեք համարձակ։